Անցնող շաբաթվան ցուցարձով եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամհաղորդումն է, բարև ձեզ։ Թողարկման մանրամասները նախ մի քանի բառով։ Անցնող շաբաթ Լոռու մարզում էր վարչապետ Տիգրան Սարգսյանը, Սանահին Իվանական համալիրում սկսվել են վերականգնողական աշխատանքներ։ Լոռիում նշվեց բուժաշխատողի օրը, վերանորոգվում են մարզի բժշկական կենտրոնները, Սիրիահայ մանկաբույժը հսկում է Ալավերձի փոքրիկների առողջությունը։ Նոր ինստիտուտ տեղական ինքնակառավարման մարմինների համակարգում 16 տարին դրացած բնակիչը կարող է ձևավորել լավական ունիստի օրակարգը։ Գյուղատնտեսական խնդիրներ մարզի ՏՊ, Տսեղ, Այգեհատ և Չկալով համայնքներում և բնապահպան ակտիվիստների այցը Թեղուտ։ Այս և այլ մանրամասներ տեղ են գտել մեր այսօրվա թողարկման մեջ։ Այսօր Լոռու մարզպետանում տեղի ունեցած աշխատանքային խորհրդակցության ընթացքում Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը ներկայացրեց արտասահմանյան գործուղման մանրամասներն ու ձեռքբերված պայմանավորվածությունները։ Մարզպետանի վարչությունների պետերը և փոխմարզպետները ներկայացրել են կատարվող աշխատանքների ու ծրագրերի ընթացքը։ Ֆրանսիայի Հանրապետությունից Լոռու մարզի պատվիրակությունը վերադարձել է լավ տպավորություններով շահավետ համագործակցության հեռանկարով։ Նախորդ տարի Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի գլխավորությամբ Լոռու մարզի պատվիրակությունը մեկնեց մարզել և ստորագրվեց կոնվենցիա 2012-2014 թվականներին մարզի համագործակցության մասին։ Պակամարզի հետ Լոռու մարզի համագործակցության հիմնական ուղղություններն են գյուղատնտեսության և զբոսաշրջության ոլորտի զարգացում։ Հերթական այցելության ընթացքում ՊԱԿ-ի ռեգիոնի խորհրդի կողմից որոշվել է համատեղ ծրագրերն իրականացնել 50-50 սկզբունքով։ Այսինքն իրականացվող ծրագրերի 50%-ը ֆինանսավորելու է մարզպետանի։ Իսկ քանի որ մարզպետան նման միջոցներ չունի, մարզպետը դիմել է կառավարություն և հավանություն է արժանացել հայկական կողմից ֆինանսավորումն իրականացնել հրատապ ծրագրերից։ Մարզելայցի ընթացքում պատվիրակության անդամները մասնակցել են նաև հայ առևտրային ցանցի համաժողովին։ Մարզելու մեջ Շանսոնիե Շարլան Զանվուրը ստացել է նաև այդ քաղաքի պատվավոր քաղաքացու կոչում։ Համաժողովին մասնակցում էին աշխարհի տարբեր երկրներից ներկայացուցիչներ, ընդհանուր միջև Ռումինիայի ֆինանսների և էկոնոմիկայի նախարարը, որ ազգությամբ հայ է և շատ լավ ներկայացրեց այսօրվա համաշխարհային տնտեսության վիճակը և հայ առևտրային ցանցի անելիքները, թե ինչպես անենք, որպեսզի Հայաստանին կարողանանք ինչ-որ բանով օգտակար լինենք։ Մի խոսքով շատ կարևոր մի քանի հանդիպումներ, Օմար Շերիֆին նաև հանձնվեց Մարսելի պատվո շքանշանը, Շարլ Անզնաուրը դարձավ Մարսել քաղաքի պատվավոր քաղաքացի, մի բան ուղակի ասեմ, որ վերջին անգամ Մարսելի պատվավոր քաղաքացի ճանաչվել էր 1944 թվականին։ Մենք էլ պետք է սրանից հետևություն անենք ու ամեն տարի 10-15 հոգու պատվավոր քաղաքացու կոչում չտան։ Ֆրանսիայի այցելության ընթացքում խոսվել է նաև միկրովարկերի տրամադրման ծրագրի մասին, ինչը կարող է նպաստել փոքր և միջին բիզնեսի զարգացմանը։ Իր բացակայության ընթացքում մարզպետանում և մարզում տեղի ունեցած իրադարձությունների մասին մարզպետ Արթուր Նալբանդյանը տեղեկացավ փոխմարզպետ Արսեն Դարփինյանից, այնուհետև մարզպետն անդրադարձավ հարկերի և դուրքերի հավաքագրմանը։ Հունիսի 21-ի դրությամբ մարզում հավաքագրվել է 60 միլիոն դրամ սեփական եկամուտ, որը կազմում է ամսվա պլանի 42%-ը։ Այնուհետև Սևակ Հովանիսյանը ներկայացրեց հավաքագրումների արդյունքներն տարածաշրջանների 55%, Սպիտակացադրայի 33%, Ստեփանավանի 55%, Տաշիի 40%, Թումանյանի 67%։ Մայիսի 25-ին կարգտահարվեցին Ստեփանավանի տարածաշրջանի 3 համայնքներ, կարկուտից տուժած համայնքներին աջակցությունը չուշացավ։ Տուժած 3 համայնքներին արդեն բաշխվել է 43 տոննա պարարտանյութ, շուրջ 4 միլիոն դրամ միջապով բնակիչների փոխարեն վճարվել է հողի հարկը։ Ֆինանսական բոլոր ծախսերը հոգացել է Տաշիր բարեգործական հիմնադրամը։ 1.400.000 վճարվել է Մարգարակ համայնքում, 900.000 վճարվել է Ամրակից գյուղում և 700.000 Լեջան գյուղում հողի հարկեր են։ Ինչ ներկայացվել է ակտերով, ինչ վնասի չափ կա, լրիվ փոխադրություն։ Մարզպետը տեղեկություններ ստացավ նաև վերջերս ավարտված միասնական և ավարտական քննությունների մասին։ Կրթության վարչության պետը նշեց, որ քննությունների հետ կապված բողոքներ մարզպետարան չեն հասել, բացառությամբ մեկի խոսքը վերաբերում է մեծ պարմիի դպրոցին։ Մարզպետը հանձնարարեց պարզել գրության պատճառները։ Անդրադարձ եղավ առողջապահության ոլորտին, մարզի բուժհաստատությունների մի մասում ֆինանսական միջոցները չեն բավարարում, առաջարկում են օպտիմալացման եղանակով լուծել ֆինանսական խնդիրները, խոսվեց նաև բուժաշխատողի օրվա նվիրված միջոցառման մասին։ Մարզի բուժհաստատությունների աշխատանքը
աշխատակիցներ կպարգևատրվեն 6 անվանակարգերում։ Մարզում արդեն ավարտական փուլում են 4 հրատապի մի քանի շինարարական օբյեկտներ։ Անձրևոտ հիգանական պայմանները խանգարում են հատկապես ասֆալտապատմանն ու տանիքների շինարարությանը։ 5 համայնքային կենտրոնների շինարարություն շուտով կավարտվի։ Տանիքները բոլոր տեղեր ավարտված են, մի շենք մնացել է Տաշիրը, մեկը Շանլու, մինչև անսովորը չէքս փոքր շենքերն 200 քառակուսի մետրանոց։ Շինարարների հետ մենք խոսացել ենք, միջև ասվավեջ կավարտել։ Գյուղատնտեսության վարչության պետը ներկայացրեց իրավիճակը, համայնքներ արդեն ուղարկվել են աշնանացանի համար սերմացուի դիզվառելիքի և պարարտանյութի հատկացման մասին գրությունները սպասում են հայտերի։ Էլիտար սերմացու կստանան մարզ 7 ֆերմերներ։ Այն հատկացվում է միայն նվազագույնը 7 հեկտար մշակվող հողատարածք ունեցող ֆերմերներին, իսկ գյուղացիներին կհատկացվի առաջին վերարտադրության սերմացու։ Հնչեց մարզպետի խիստ հանձնարարականը վերահսկել գործընթացը։ Գարցուկ ունի այդ մարդը 7 հեկտարը, թե մենակ փաստաթղթերով է երևում։ Մի խոսքով, նաև ճշտում եք, դիզվառելիքի հայտա ներկայացրեց տվյալ համայնքը։ Նախորդ 2 տարիներին ինքը ինչքան դիզվառելիքի հայտա ներկայացրեց։ Գնում եք տեղում ուսումնասիրում եք, արդյոք այդ 7 կամ 10 հեկտարի համար այդքան դիզվառելիքը հարկավոր, թե ոչ։ Վերջո մենք գիտենք, չէ, մի հեկտարին ինչքան դիզվառելիքը պահանջվում։ Եթե կրկնակի կամ քարակի շատ է ուզում, այստեղ հարց է առաջանում, լավ, այդ դիզվառելիքը ինքը ուրեմն պետք է օգտագործի այլ նպատակով, գոնե չեք գնում ճշտում գյուղատնտեսության մեջ է օգտագործելու, թե անձնական կարիքների համար է օգտագործելու։ Խոսվեց առաջիկա ծրագրերի եւ այցելությունների մասին հունիսի 27-ից 29-ը Լոռու մարզի պատվիրակությունը մարզպետի գլխավորությամբ կմեկնի Արցախի Մարտակերտի շրջան։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, մարզպետարանի ժամ։ Հունիսի 19-ին աշխատանքային այցով Լոռու մարզում էր Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը։ Նա Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանի, Գուգարաց թեմի առաջնորդ Տերսեփու արքեպիսկոպոս Չուլջյանի, փոխմարզպետ Արսեն Դարփինյանի և այլ պաշտոնատար անձանց ուղեկցությամբ եղավ Սանահինի վանական համալիրում, ծանոթացավ կատարված աշխատանքներին։ Նախորդ տարի 18 միլիոն դրամ հատկացումով սկսվել է Սանահինի վանական համալիրի առաջին փուլի վերականգնման աշխատանքները։ Հիշեցնենք, որ 2010 թվականին վարչապետի գլխավորությամբ Սանահինում հրավիրվեց կառավարության արտագնանիստ, որտեղ հանձնարարվեց մշակույթի նախարարությանը ստանձնել վանական համալիրի ամրակայման աշխատանքները։ 2010-2011 թվականների ընթացքում միջև շինարարական աշխատանքների մեկնարկը կազմվեցին վերականգնման նախագծանախահաշվային փաստաթղթերը։ Հայ մասնագետներից բացի համալիրի վերաբերյալ գիտական ուսումնասիրություններ են կատարվել նաև Վենետիկի վերականգնման կենտրոնի և Բեռլինի բարձր տեխնոլոգիաների համալսարանի մասնագետների կողմից։ Ժամանակակից լազերային սարքերով եռաչափ ճշգրիտ չափագրումների միջոցով որոշվել է պատերի ճաքերի առաջացման պատճառներն ու դրանց ներկավիճակը։ Մասնագետների գնահատմամբ ճաքերի շարունակական ավելացման երևույթ չի նկատվել։ Ամրության տեսակետից կարելի է համեմատաբար համարել բավարար, բայց եթե ցողնենք այդ վիճակում, երբ որ ծածկասալերը լրիվ խարխլված են այդ ծառերի արմատների պատճառով, շուրում ու եկած շաղախից պոկված, բնական է, որ մեծ ջրահոսք է կատարվում կոնստրուկցիայի մեջ։ Հուշարձանի վերականգնման աշխատանքների իրականացման համար 2012 թվականի պետական բյուջեով հատկացվել է 18 միլիոն դրամ։ Մասնակի վերականգնվել է համալիրի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Շինարարական աշխատանքները լինելու են շարունակական։ Դժվարը սկսելն էր իրականում, որտեղ դուք տեսնում եք, որ հսկայական ծավալի աշխատանք կա իրականացնելու, և բնականաբար պետության համար շատ դժվար է այսպիսի ծրագրերի տակ մտնել, բայց Սանահինի պարագայում ես կարծում եմ, որ վարչապետի հանձնարարականը շատ հստակ էր սկսել աշխատանքները, և ըստ էության մենք այսօր խոսում ենք փուլային աշխատանքների իրականացման մասին, բայց հիմնովին այնպես պետք է անենք, որ երկար ժամանակ այլևս այս խնդիրներին չանդրադառնանք։ Սանահին վանական համալիրի խնդիրները բազմաթիվ են՝ ջրահեռացման, բուսականության աճ, տանիքի կղմինդրերի վերաշարելու և այլ խնդիրներ։ Մշակույթի նախարարը նշում է, որ Սանահինի վերականգնման ծրագրին մասնավոր կառույցների և անհատների ֆինանսական աջակցության դեպքում վերականգնման աշխատանքները հնարավոր կլիներ ավելի արագ կազմակերպել։ Կարծում եմ, որ մյուս հուշարձանների օրինակը, նույն Օձունի օրինակը, Աղբատի օրինակը և այլն, պետք է օրինակ ծառայի մարդկանց, ովքեր տեսնում են, որ պետությունը անում է, բայց պետք է նաև պետության կողքին կանգնել և սատարել։ Հուշարձանի վերականգնումն ու պահպանումը պայմանավորված է նաև տնտեսական գործոնով։ Տարածաշրջանում կայուն և արագ տեմպերով զարգանում է զբոսաշրջությունը։ Մենք մեծ հույսեր ենք ապում զբոսաշրջության զարգացման հետ, որոնք հիմնական գրավչությունը բերում են հենց պատմամշակութային հուշարձանները, մասնավորապես մեր տարածքում Սանահինի
համալիրը եկեղեցական, սանահենի կամուրջը եւ իհարկե նաեւ այդ տեսանկյունից անհրաժեշտ է, որպեսզի զբոսաշրջիկների հոսքը, որ հետագայում մեզ նոր աշխատատեղեր, նոր իմպերակշներ, նոր եկամուտներ ստանալու հնարություն է ստեղծելու, չխաթարվի, չընդհատվի եկեղեցու անբարեկարգ եւ վթարային վիճակի պատճառով։ Սանահենի վանական համալիրից հետո վարչապետ Տիգրան Սարգսյանի հաջորդ այցելությունը դսեղ էր, որտեղ Հայաստանի սոցիալական ներդրումների հիմնադրամից 8 միլիոն դրամ է հատկացվել Թումանյանի տուն-թանգարանի ջրահեռացման համակարգի կառուցման նպատակով։ Մեզ մոտ կատարվեց գազիֆիկացում։ Իհարկե դեռ չենք փորձարկել, բայց պատրաստ է։ Թանգարանի նորոգումը խիստ կարևոր է տարեստարի զարգացող զբոսաշրջության պայմաններում։ Տուն-թանգարանը վերանորոգում է, ճանապարհները բարեկարգվել են, նույն վերջապես լուծվել է գյուղում ջրի հարցը, կազմակերպել են կաղպահանություն, այն ինչ որ պատիվ կբերի մեր հանճարի գյուղին և մեր համագյուղացիները պարտավոր են այդ բոլորը կատարելու։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ 2013 թվականի պետական բյուջեից սանահինի վանական համալիրի վերականգնման համար ևս 22 միլիոն դրամ է հատկացվել։ Գումարը նախատեսվում է ծախսել Սուրբ Աստվածածին եկեղեցու նախագավիթի և Մագիստրոսի ճեմարանի մասնակի վերականգնման և ամրակայման աշխատանքների իրականացման համար։ Շարունակում ենք թողարկումը։ Անցնող շաբաթ նշվեց բուժաշխատողի օրը։ Լոռու մարզում հարյուրավոր բուժաշխատողներ ամեն օր լցված են լոռեցիների առողջության պահպանման ու բուժման դժվարին գործին։ Տոնի արթիվ Լոռու մարզպետը ուղերձ է եղել մարզի բուժաշխատողներին, որում ասվում է. Հարգելի բուժաշխատողներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեր տոնը, ձեր մասնագիտական տոնն առիթ է նշելու, որ վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից նախանշված առողջապահության բնագավառում տեղի ունեցող բարեփոխումները հետևողականորեն իրականացվում են նաև Լոռու մարզում։ Գովնակությամբ նշում ենք, որ շարունակվում է առողջապահական հիմնարկների վերազինումը, մարզի բազմաթիվ մասնագետներ անցել են որակավորման դասընթացներ, այլ ավելի խորքային են դարձել ազգաբնակչության բուժզնման և ապաքինման գործընթացները։ Համուտ և ազնիվ բուժաշխատողների նվիրումն աննկատ չի մնում ոչ հանրության և ոչ էլ իշխանությունների կողմից։ Միաժամանակ դեռևս լիովին արմատախիլ չեն արված առանձին այնպիսի երևույթներ, որոնք ստվերում են ողջ համակարգի գործունեությունը։ Դուք լավ գիտեք, որ չախտահանված վարակը սպանում է օրգանիզմը։ Մենք պարտավոր ենք լոռու առողջապահությունը դարձնել առողջ, անթերի և օրինակելի։ Կրկին շնորհավորում եմ ձեր մասնագիտական տոնը, մաղթում քաջ առողջություն և աշխատանքային հաջողություններ, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Շուրջ 3 տարի է սկսված առողջապահության ոլորտի բարեփոխումները, արդյունքում հանրապետության ու նաև Լոռու մարզի առողջապահական հիմնարկներում բարելավում են նաև շենքային պայմանները։ Ընթացքի մեջ է Վանաձորի բժշկական կենտրոնի շինարարությունը, նորոգման աշխատանքներ իրականացվել Տաշիրի, Ստեփանավանի և Սպիտակի հիվանդանոցում։ Կառուցվում է Աղթալայ առողջության կենտրոնի շենքը, նորոգման աշխատանքներ իրականացվել նաև գյուղական ամբուլատորիաներում։ Իսկ առաջին ծրագրերից մեկը սկսվեց Ալավերդի քաղաքում։ Հիմնանորոգվեց Ալավերդու բժշկական կենտրոնի ստացիոնար մասը։ Ներկայում ընթացքի մեջ են ամբուլատոր մասնաշենքի վերանորոգման աշխատանքները։ Հիմնանորոգման աշխատանքներն արդեն ավարտին են մոտենում։ Աշնանն արդեն այստեղ կտեղափոխվի նաև մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքն ու կսկսի աշխատել անհամեմատ լավ պայմաններում։ Ալավերդու բժշկական կենտրոնի շնարարությունն ավարտական փուլում է։ Վարպետները զուգահեռաբար աշխատում են շենքի բոլոր հարկերում։ Արդեն իսկ տեղադրվել են դռներն ու պատուհանները։ Մեկ ամիս է ինտենսիվ կերպով աշխատում են սալիկագործները։ Այս պահին ընթանում են սալիկապատման և ներքին հարդարման աշխատանքները։ Շինարները հիմնականում սրտով են մոտեցել աշխատանքին, իրենց գործին, նվիրվածությամբ, որովհետև այսպիսի շենք, այսպիսի կառույց, որը ունի այսպիսի հնարավորություններ, մեր Ալավերդու շրջանում չկա, սա ոնց որ առաջինը կլինի։ Աշխե Կարամայի Սասրյանն ասում է, որ շենք վերանորոգում է ժամանակակից բոլոր չափորոշիչներին համապատասխան։ Բոլոր հիվանդասենյակներում կառուցվել է առանձին սանհանգույց, մշտական տակ և սառը ջրի մատակարարմամբ։ Նախատեսված են պոստեր, որտեղ որ քուրերը պետք է հերթապահեն, այդ պոստից պետք է ղեկավարվեն բոլոր կանչերը։ Այսինքն քույրը, եթե նույնիսկ գնացել է մի այլ պալատ, մի ուրիշ հիվանդի մոտ, վերադառնելով նա կարող է իմանալ, թե էլի ով է իրեն կանչել։ Միչև քույրը չներկայանա, այդ ինֆորմացիան պահպանվելու է կոմպյուտերի միջոցով և այդ պոստի միջոցով։ Այսինքն բոլորը արվում է նրա համար, որ չանտեսվի հիվանդի կանչը։ Բժշկական կենտրոնի շինարարության մասնակցում են ոչ միայն վարպետներ, այլ նաև դիզայներներ, ովքեր էլ որոշում են ինչպես վարչական մասի, այնպես էլ հիվանդասենյակների, վիրահատական սենյակի և այլ սենյակների գույները։ Մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի սենյակներում պատերի գույների ընտրությունն արդեն արվել է։ Ներքին հարդարման աշխատանքների ավարտից հետո շինարները կաշխատեն դրսում, կհղկեն ու կներկեն դրսի պատերը, կվերականգնեն դրսի աստիճաններն ու կասֆալտապատեն բակի քանդված հատվածները։ Աշխեն ասում է, որ սահմանված ժամկետում մինչև սեպտեմբեր վերանորոգումը կավարտեն։
Նատալիա Ուսյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Սիրիայի ժամանած 6 բժիշկներ Լոռու մարզի տարբեր բուժհաստատություններում աշխատում են արդեն մի քանի ամիս։ Ալավերտու բժշկական կենտրոնը ևս ունի նոր մանկաբույժ, որը ժամանել է Սիրիայից։ Ալավերտու բժշկական կենտրոնում նոր մանկաբույժ է աշխատում Գրիգոր Ալուզյանը Սիրիայից է։ Քաղաքական իրադրությունից ելնելով հեռացել է Հալեպից ու արդեն 1 տարի է Հայաստանում է։ Ասում է, շատ էր ծանրանում առանց սիրած գործի։ Ուրախ է, որ վերջապես կարող է աշխատել իր մասնագիտությամբ ու նաև օգտակար լինել մարդկաց։ Արդեն հասցրել է հարմարվել նոր կոլեկտիվին ու նաև քաղաքին։ Առողջապահության նախարարության կողմից ինձ ուղեկցեցին, իրենք մի շնորհեցին, որ այնտեղ գարիք ունեն մանկաբույժի, ես էլ մեծ հաճույքով ընդունեցի իրենց առաջարկը և արդեն կոհեմ ամեն ինչ լավ է լինելու։ Գրիգոր Ալուզյանը ընդհանուր մանկաբույժ է, զբաղվում է 0-14 տարեկան երեխաների բոլոր տեսակի, այդ թվում ինֆեկցիոն հիվանդությունների բուժմամբ, հսկում է հիվանդանոց ընդունված, ինչպես նաև ծննդատան նորածին երեխաներին։ Այս ընթացքում արդեն 20-ից ավելի հիվանդ երեխա է ընդունել, եղել են նաև ծանր դեպքեր, որոնք բարեհաջող ընթացք են ստացել։ Մի քիչ ուշացրել էին ցիանոզով արդարացված բարձր ջերմությունով, դե ես շատ արագ վարվեցի այդ բաները, առաջին օգնությունը շուտ տվեցի, այդ օրը չգնացի տուն, մնացել եմ ստեղ հիվանդին գլխին և կարող է գարիք լիներ վերագենտանացման և այո վերագենտանացման գարիք ունեցավ։ Գրիգոր Ալուզյանը ծնվել է Սիրիայում, 1990-ից 2000 թվականը սովորել է Երևանի պետական բժշկական ինստիտուտում, այնուհետև վերադարձել Հալեպ և աշխատել այնտեղի պետական ու մասնավոր կլինիկաներում։ 12 տարվա աշխատանքային փորձ ունի, պատրաստ է իր ամբողջ գիտելիքներով ու հնարավորություններով օգտակար լինել Ալավերտի երեխաներին։ Մենք համար ժամ գոյություն չունի, մենք միշտ պատրաստ ենք։ Թե ինչքան կմնա այստեղ Սիրիա հայ բժիշկը դեռ պարզ չէ, բայց ասում է, քանի դեռ Սիրիայում քաղաքական վիճակը չի կայունացել ու քանի դեռ ինքը Հայաստանում է, հաճույքով կաշխատի Ալավերտի քաղաքում։ Նատալիա Ուսյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը այս պահին համայնքային լուրեր։ Երևանում անցնող շաբաթ մեկնարկեց մասնակցային ժողովրդավարությունը տեղական մակարդակում թեմայով միջազգային համաժողովը, որը կազմակերպվել է Եվրոպայի խորհրդում Հայաստանի նախագահության շրջանակներում։ Համաժողովի ընթացքում քննարկվեց Եվրախորհրդի անդամ երկրներում տեղական մակարդակում մասնակցային ժողովրդավարության հետ կապված ներկա իրավիճակը։ Համաժողովի աշխատանքներին մասնակցում են Եվրոպայի խորհրդի տեղական և տարածաշրջանային իշխանությունների կոնգրեսի նախագահ Հերվիգ վան Շտան, կոնգրեսի 2 տեղական իշխանության և տարածաշրջանների պալատների նախագահներն ու անդամները։ Ուտրեխտ քաղաքում ընդունված տեղական ինքնակառավարման Եվրոպական խարտիայի տեղական իշխանության մասնակցելու իրավունքի մասին լրացուցիչ արձանագրության դրույթներին համապատասխան, որն ի դեպ Հայաստանում ուժի մեջ կմտնի 2013 թվականի սեպտեմբերի 1-ից, տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում կատարվել են լրացումներ, որոնք միտված են օրենսդրորեն ամրապնդելու քաղաքացիների մասնակցությունը տեղական ինքնակառավարմանը, բարձրացնելու տեղական ինքնակառավարման մարմինների գործունեության թափանցիկությունը և հրապարակայնությունը։ Տեղական ինքնակառավարման մարմինների գործունեությանը բնակչության մասնակցության նոր ինստիտուտ է ներդրվել։ Համայնքի 16 տարին լրացած բնակիչները հնարավորություն են ստացել համայնքի ավականուն իստի օրակարգում հանդես գալ հարց ընդգրկելու նախաձեռնությամբ։ Այս շարքից ևս մեկ լուր Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեում Հայաստանի նախագահության շրջանակում Երևանում անցնող շաբաթ տեղի ունեցավ Եվրոպայի խորհրդի տեղական և տարածաշրջանային իշխանությունների կոնգրեսի բյուրոյի նիստը։ Նիստի մասնակիցներին ողջունեց Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Արմեն Գևորգյանը, նշելով, որ Եվրոպայի խորհրդին անդամակցության տարիներին Հայաստանը Եվրախորհրդի հետ ձևավորել է համագործակցության ուղղությունների ընդգրկուն շրջանակ և այդ փաթեթում մշտապես իրենց կարևոր տեղն են ունեցել տեղական ժողովրդավարության կայացման ու հետագա կատարելագործման ուղղված աշխատանքները։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետը իր ելույթում անդրադարձել է Հայաստանում տարածքային և տեղական իշխանությունների խնդիրներին, բարեփոխումների հեռանկարներին, ինչպես նաև Հայաստան կոնգրես համագործակցությանը, նա նաև պատասխանեց բյուրոյի անդամների մի շարք հարցերին։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման նախարարության տեղեկատվության հասարակայնության հետ կապերի բաժինը։ Եվ նորություններ մարզի համայնքներից։ Թումանյանի տարածաշրջանի Դեպետ գյուղը հիմնադրվել է 1858 թվականին, երբ Մարծ գյուղից 2 տասնյակ ընտանիքներ տեղափոխվում են Դեպետի վտակի վրա գտնվող Գեղատեսի ձոր ու հիմնում են գյուղ։ Բնակիչների մի մասն էլ արևմտյան Հայաստանից 1828-ից 31 թվականների գաղթականների ժառանգներ են։ Գյուղի բնակլիմայական պայմանների, ցողային ռեսուրսներից ելնելով, գյուղացիները հիմնականում զբաղվում են հողագործությամբ և անասնապահությամբ։ Գյուղացիներից շատերը միաժամանակ պահպանում են ավանդույթ դարձած գործունեությունը, մեղվաբուծությունն ու ծկնաբուծությունը։
Թեպետի յուղամիջում անգործ գյուղացիներ միշտ են լինում, Հայկ Սիմոնյանը անգործ նստողներից չէ, երբեմն գալիս է գյուղամեջ հանդիպելու ընկերներին։ Իր աշխատասիրությամբ հայտնի է ոչ միայն Դեպետում, այլև հարևան գյուղերում, եւ մեղվանտանիքները պահում, եւ այգի մշակում, եւ անասուն պահում։ Գյուղի մարդու աղքատության մասին խոսելիս Հայկ Սիմոնյանը առիթը բացի թողնում ու սրտնեղաց ներկայացնում է իրավիճակը։ Գյուղացիների մեծ մասը ալարում է մշակել նույնիսկ տնամերձ հողամասը, էլ ինչ մնաց դաշտերն ու այգիները։ Լոդերացել են։ Եկաշարից հետո այս օգնություն բան որ եկավ։ Լրիվ այս ժողովրդը լոդերացավ։ Այս նպաստներով ծնողների թոշակով բան ու ապրում են, ոչ մի բան չեն բացարձակապես։ Կան, ասենք, ոչ բոլորը, կան մեջներ, ասենք մի 5-10%, իսկ մյուսները լի լոդեր։ Գյուղացու համար աշխատատեղը իր այգին է, իսկ բարձրացությունը ոչ թե աղքատության նպաստը պետք է լինի, այլ այդ այգուց ստացված եկամուտը, ասում են։ Ես մի 50 հատ մեղ ունեմ, այդ ձեռներս էլ ակնաղումով մազութ են բերել մի քանիսը, դա նույն ապնում, ասենք մի քանի 100 կիլո բանը մեղ եմ, կամ ծախում եմ ու դանով ապրում եմ, բայց ինչքան բան ունեմ, ես մի 2000 մետր տեղ ունեմ, լրի մշակած, ամեն ինչ առած, ահագին այգի ունեմ, նայել վախտին ուղի եմ քաշեմ, ուղի եմ օգտագործեմ, սեղի չեմ առ։ Գյուղի բնակելի մայական պայմանները նպաստավոր են, նույնիսկ տնամերձ այգուց մի քանի տոնա միրգ է ստացվում, եթե ոչ վաճառել, ապա գոնե օղի հնարավոր է թորել, իսկ գյուղացիները սեփական արտադրություն ունենալու փոխարեն նախընտրում են խանութից գնել, այն էլ ապառիկով։ Գյուղի մշակվող հողատարածքները փոքր քանակ են կազմում, գյուղացուն կառավարության օժանդակությունը նկատելի է, ասում է Դեպետի բնակիչ Արթուր Պետրոսյանը, թեև նախորդ տարվա ստացված բերքից գյուղացին դժգոհ է։ Անցած տարի էլի եղել է 4-նա տարել, 4-ը շատ է խանգարել, իսկ 3-ը էլ կարկուտա եկել։ Այստեղ կարկուտա եկել, մի քիչ մեղմ անցավ։ Այս անգամ կարկտահարությունը մեծ վնասներ չի տվել, քանի որ կարճատև է եղել, ասում են գյուղացիները։ Մերիկ Օլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Թումանյանի տարածաշրջանի այգի հատ գյուղը տարածաշրջանի այն գյուղերից է, որտեղ գյուղատնտեսական հողերը գրեթե ամբողջությամբ մշակվում են։ Գյուղն ունի 315 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողեր։ Այգեհացիների հիմնական զբաղմունքը դաշտավարությունն ու նաև պտղաբուծությունն է, մշակում են հացահատիկան և բանջարաբոստանային կուլտուրաներ։ Համանքի հիմնախնդիրներից է ինչպես գյուղ եկող, այնպես էլ գյուղամիջյան ճանապարհների բարեկարգումը, գյուղապետարանի շենքի վերանորոգումը։ 280 հեկտար սեփականաշնորված հողերի մեծ մասը մշակվում է, իսկ գյուղի պահուստային հողերը վարձակալությամբ հատկացվում են գյուղացիներին։ 80 հեկտար աշնանաց հանակատարվել գյուղում, ու վատը չեն հիմնականում մեր արտերի վիճակը, եթե բնական պայմաններն էլ թույլ տան, որ հասնի ծորենը այն վիճակին, որ գյուղացին կարողանա հնձի հասցնի իր տուն, իր ամբարներում տեղավոր, այսպես ասած, շատ լավ կլինի։ Հողագործության զարգացմանը խոչընդոտում են միայն գյուղտեխնիկայի մեխանիզմների պակասը։ Խորհրդային միության արտադրության գյուղտեխնիկան արդեն հնամաշ է, իսկ նորը ձեռք բերելու համար գյուղապետարանը միջոցներ չունի։ Միջոցներ չունեն նաև անհատ ֆերմերները։ Կառավարության համարելես չի, բայց եթե լներ նման հնարավորություն այս տեխնոպարկը թարմացնելու, նոր տեխնիկա ձեռք բերելու հնարավորությունը լներ, շատ լավ կլներ։ Գյուղում արդեն սկսվել է առվույտի առաջին բերքահավաք, խոտի ստացած քանակը միջինից բարձր է։ Այս տարի գյուղում 17 հեկտար արևածաղկի ցանքս է կատարվել, գյուղացիներն ակնկալում են լավ բերք ստանալ։ Բարեկարգման կարիք ունեն գյուղի ճանապարհները, իսկ գյուղապետարանի շենքը 50-ական թվականների կառույց է, արդեն վթարային է։ Գյուղապետարանի շենքի վերանորոգման հարցով գյուղապետը դիմել է Լոռու մարզպետին, սակայն գյուղում ներդրումներ կկատարվեն միայն այն դեպքում, երբ սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշը կհասնի գոնե 90%-ի, դա պարտադիր պայման է։ Այժմ այգեհատում հարկերը հավաքագրվում են 70%-ով, թեր հավաքագրումների պատճառը արտագաղթն է, գյուղում շուրջ 70 առանձնատներ փակ են, իսկ հողի հարկի ապարկները տարեստարի ավելանում են։ Գյուղապետ Սամվել Շավերդյանը փորձում է սոցիալական ցանցերի միջոցով գտնել գյուղացիներին ու հիշեցնել իրենց հարկային պարտավորությունների մասին, որը մեծ բեր է դարել գյուղի գլխին և արգելակում է գյուղի զարգացմանը։ Խնդրում եմ, բացատրում եմ, մարդիկ կան ուղարկում են, որ պետք է իրենց հողնա, ճիշտ է, իրենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն, բայց այս գյուղացի են, այս գյուղի ծնունդ են, ստեղից են սերվել։ Գյուղում երիտասարդներ գրեթե չեն մնացել, դպրոցում էլ 21 աշակերտներից 6-ն այս տարի ավարտել են, իսկ առաջին դասարան կգա ընդամենը 1 աշակերտ։ Ժերբեր Սիմոնյանի որդին էլ մի քանի օր առաջ է հեռացել գյուղից աշխատանք չունենալու պատճառով։ Ուղիղը աշխատում է, բայց ձեռն ու ոտը չի աշխատում, որ մի բան իր համար ստեղծի ուտի, դամ էլ գնում են Ռուսաստան։ Երեկ ես էլ եմ ունացել իմ թորները, ղրգել եմ ռաստով, եկել եմ ուստին, եստել եմ հենեմ տունը, մաշտեն դրանը, կանգնած ամեն ինչ, ես էսենց գալես եմ մենակ նստում ուստեղ։ Հրաչապապինյան, Մերիկ Օլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Չկալով համայնքում խնդիրները շատ են, նորընտիր գյուղապետը Թումանյանի տարածաշրջանում ամենաերիտասարդ համայնքի ղեկավարն է և հանձնարել նպաստել համայնքի հիմնախնդիրների լուծմանը։
Վերջերս վերանորոգվել է գյուղի եկեղեցին, բարեկարգված են նաև գյուղ եկող ճանապարհները։ Չկալով ու մորախնդիր է խմելու ջուրը ներքին ցանցը կառուցվել է նախորդ տարի 60-ական թվականներին և արդեն 10 տարի օգտագործման համար պիտանի չէ, ենթակա չէ նաև վերանորոգման։ Չկալովի նոր գյուղապետի առաջին գործը եղել է ջրի խնդրի մասնակի լուծումը։ Սնունդ աշխատանքի դիմաց ծրագրով նորով են փոխարինվել գյուղի երկու աղբյուրների ջրատար խողովակները։ Երկու աղբյուրների ցեփական ուժերով մի քանի բնակիչներ կարողացել են նոր ջրագծեր անցկացնել, իսկ մյուսներն էլ ավելի հեռու գնալու փոխարեն օգտվում են մոտակա աղբյուրներից։ Ես 30 տարվա հարս եմ ստեղ եկել եմ, ջուր ունեցել ենք, բայց երևի մի 4 տարի հետո արդեն այդ ջուրը էլ չենք ունեցել։ Ուրիշ տեղից էինք բերում, հեռվից։ Գյուղում ջրի բացակայությունը խոչընդոտ էր նաև անասնապահության զարգացմանն, ասում են գյուղացիները։ Անասունները երկար ճանապարհ էին անցնում մինչև մոտակա խմոցը։ Հիմա գոնե որոշ չափով վիճակը բարելավվել է։ Հայնագեին երթ կաղնեին, մի փարք հաստու ջուրը տանում են։ Ժողովուրդը այն ներքի տները կա է, նրանք ձմերը տավարն էլ չեն ջուր բերել ընդի, ճամփումը նավին սարքել, իրանց տավարն իրանց ջուրը խմեր ընդի։ Կանալիզացիա կարելի է ունենալ, ջուրը որ արդեն ունենք, կանալիզացիայի հարցն այ հայտ գալի։ Չկալով է ծերացող գյուղ է, գյուղում չկա մանկապարտեզ, իսկ դպրոցում երեխաների թիվը չի անցնում 15-ից, երիտասարդների զգալի մասը մեկնում է արտագնե աշխատանքի, գյուղի ու գյուղացիների ապագան անհանգստացնող է, ասում են տարեց Չկալովցիները։ Գնացել են, որ ամեք մի տեղ սկի քաղաքի ջահելին են սա գնա, միստիան որ գնան այդ ինչ ամոտա։ Միջին լավ տղեկ են, սաղ փախել են, սաղ գնացել են, լավ տղեկ են լավ լավ ընտանիք են լավ, լրիվ քոչել են, փախել են գնացել, հիմի նոր էլ ծնունդնի կա, հիանալի տղեկ, հարսներ, աղջիկներ, լավը, ապսուզում գալի որ սանք էլ փախան, մենք ինչն ենք անել։ Սանքել դեմ փախչել։ Չկալովի նոր գյուղապետը 28 տարեկան է, գյուղի այն երիտասարդներից է, որ նախկինում մեկնել է արտագնե աշխատանքի, հետո որոշում կայացրեց մնալ գյուղում զբաղվել գյուղի խնդիրներով, իսկ դրանք շատ են։ Առաջին հերթին որոշել է բարեկարգել գյուղապետարանի շենքը, նորոգման կարիք ունի հատկապես շենքի տանիքը։ Նա բոլորը կաթ, ուշքետ ասեցի, որ վերանորոգվել է մի քանի տարի առաջ, նորից կաթումա, ստեղ այն իմ սենյակն է լինելուց։ Գյուղապետարանի շենքի տանիքը կնորոգվի պետական բյուջեից հատկացվող միջոցներով, կամ ասել է թե 5-րդ հրատապ ծրագրով։ Մերի Կոլորյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Թեղուտի հանքավայրի շահագործման բնապահպանական բաղադրիչներին ծանոթանալու նպատակով Թեղուտային ժամանել բնապահպան ակտիվիստներ, որոնք եղան հանքավայրի տարածքում։ Նրանց ծրագրի մանրամասների վերաբերյալ տեղեկություններ են հաղորդել Վալեքս խմբի ներկայացուցիչները, թեպետ հանքավայրի շահագործման կարևորության ու բնապահպանական նորմերը միջազգային ստանդարտներով իրականացնելու պարտավորության մասին խոսքերը չեն համոզել հյուրերին, այնուամենայնիվ դրական է, որ բնապահպանները հսկողության տակ են պահում տնտեսական նման խոշոր ծրագրի բնապահպանական նորմերի կատարումը։ Այդպիսի շրջայցերի համար ընկերությունում գործող կարգին համապատասխան նրանք նախ անցան վտանգության հրահանգավորում, ապա ընկերության փոխադրամիջոցներով շրջեցին լեռնահանքային ծրագրի իրականացման տարածքում, այցելելով ապագա արտադրահամալիրի բոլոր հիմնական օղակներ։ Առաջին կանգառը կառուցվող Պոչանքային տնտեսության տարածքում էր։ Պոչանբարը բնապահպանական անվտանգության տեսանկյունից ամենամանրակրկիտ միջոցառումներ ենթադրող կառույցներից մեկն է, և այսօր այստեղ ամրագրված լուծումները մենք ձեզ հետ միասին աշխատում ենք անել այնպես, որ լինի լավագույնիս չշեղվում։ Պատասխանելով մասնակիցների հարցերին, Վահրամ Ավակյանը նշեց, որ ընկերությունը 1000-ից ավելի աշխատող ունի, մոտ 180,000 դրամ միջին աշխատավարձով։ Հանքավայրի պաշարների ընդհանուր քանակը ըստ ԽՍՀՄ պաշարների պետական հանձնաժողովի գնահատականի կազմում է ավելի քան 450 միլիոն տոննա հանքաքար, որում պարունակվում է 1.6 միլիոն տոննա պղինձ և 99,000 տոննա մոլիբդեն։ Աշխատանքային նախագծի համաձայն հանքավայրից տարեկան արդյունահանվելու է 7 միլիոն տոննա հանքաքար։ Արդյունահանման ծրագրային ցուցանիշներին ընկերությունը կհասնի մոտ 1 տարի հետո։ Կանխատեսվում է, որ ծրագրի իրականացման արդյունքում Հայաստանից արտահանման ծավալը կավելանա մոտ 200 միլիոն ԱՄՆ դոլարով։ Ինչը հաշվի առնելով մեր երկրի արտաքին առևտրային հաշվեկշռի առկա վիճակը, էական խթան կդառնա տնտեսական զարգացման համար։ Շրջայցի հաջորդ կանգառը հարստացուցիչ ֆաբրիկայի շինարական աշխատանքների վայրում էր, որտեղից շրջայցի մասնակիցներն ուղևորվեցին բացահանքի տարածք դիտեցին։
ներկայացին մակաբացման աշխատանքների ընթացքը։ Յուրաքանչյուր տեղամասում մասնակիցներին պարզաբանվում էր նախատեսվող տվյալ արտադրական օբյեկտի նպատակային նշանակությունը։ Գործառնության սկզբունքները տեղեկացվում էր, թե աշխատանքներն այդ պահին որ փուլում են, պատասխանվում էր նրանց հարցերին։ Շրջայցի մասնակիցները նաև հանդիպեցին կոնկրետ տեղամասերում կատարվող աշխատանքների ներգրավված մարդկանց հետ։ Լեռնային ինժեներ Հրանտ Հակոբյանը Արցախյան ազատամարտի մասնակից է։ Լեռնահանքային ոլորտում 30 տարվա աշխատանքային փորձ ունի։ Նա վարդենիսից է եկել այստեղ աշխատելու և համոզված է, որ Թեուտ ընկերության շնորհիվ մարդիկ կարողանում են իրենց ընտանիքների կարիքները հոգալ, չլքելով հայրենիքը։ Դուք մտածեմ պետության բարեկեցության մասին, որ պետությունը հզոր է իր բնակիչներով։ Եթե ոչ մեկ չունենաք այսօր աշխատատեղեր, մեր ժողովուրդը մեկնում են արդյոք, եթե իրանց ուզածը էտա, բերեք թող Հայաստանի սահմանները բանանեն, ժողովրդին ուսես մի անգամից դեմներ տան, դուսանեն Հայաստանից, Հայաստան տան ուրիշների։ Չէ որ ես պետության համար կարամ ասեմ Մոնտեին, Վազգենին, որ սաղ հետ անձամ ճանաչել եմ, սաղ հետ թուրքի դեմ դուս եմ եկե, ու ամեն մեկին էլ անգիր գիտեմ ու անգիր ճանաչում եմ։ Հավերժեն լավ տղերքին, որ գնացին ես հողը ջրի համար, ես պետականության համար։ Շրջայցի կանգառներից մեկն էլ նա գիտական ուսումնասիրությունների արդյունքում հայտնաբերված 13-րդ տարի հնձանի հարակից տարածքում էր։ Այս այցին ներգրաված մասնակիցներից ոմանք բավականին հայտնի են քաղաքացիական ակտիվիստների շրջանում և բազմիցս հրապարակավ ընդդիմախոսել են Թեղուտում լեռնահանքային համալիրի կառուցելու ծրագրին, մասնակցել են բողոքի տարբեր գործողությունների։ Շահառուների ներգրավման այն ծրագիրը, որ Թեղուտ Փակբաժնի Տիրական Ընկերությունը ներկայումս հետևելով միջազգային ֆինանսական կորպորացիայի առաջադրած չափանիշներին կյանքի է կոչում, ենթադրում է ինչպես կառուցողական մոտեցմամբ ոչ ծայրահեղական դիրքորոշումներ արտահայտող շահառուների ներգրավում, այնպես էլ այո նմանատիպ շրջայցերում մասնակցություն ապահովելով նաև ծայրահեղական դիրքորոշում արտահայտող տարբեր ակտիվիստների ներգրավելով ցույց տալ, թե ինչ է կատարվում իրականում, ներկայացնել հաստարկներ, որոնք իզերեն առավել համարժեք դարձնել նրանց պատկերացումները մեր գործունեության մասին։ Մեզ բնականաբար հետաքրքիր էին նաև շրջայցին մասնակցած բնապահպան ակտիվիստների տպավորություններն ու տեսակետները, սակայն ցավոք նրանք հրաժարվեցին խոսել մեզ հետ։ Օրհուս կենտրոնի նախաձեռնությամբ Ալավերդու քաղաքապետարանում կայացավ հանդիպում Ալավերդու և հարակից համայնքների ղեկավարների մասնակցությամբ։ Կլոր սեղանին մասնակցում էին այն համայնքների ղեկավարները, որոնք պետական բյուջեից բնապահպանական վճարներ են ստանում սուբվենցիաների տեսքով։ Համայնքների ղեկավարներին հետաքրքրում էր, թե ինչու է պակասել համայնքներին տրվող մասհանումները, ինչպես են հաշվարկվում այդ գումարները և գործարանի ծխատարի տեղափոխումը ինչ կապ ունի բնապահպանական գումարների չափի հետ։ Բանն այն է, որ սկսած 2003 թվականից մեր երկրում արտադրական ձեռնարկությունների կողմից շրջակա միջավայրի բնապահպանական ազդեցության սահմանված նորմերը խախտելու համար պետական բյուջե վճարվող բնապահպանական տուգանքների մի մասը հատկացվում է բնապահպանական ազդեցության գոտում գտնվող համայնքների տեղական բյուջեներին, համայնքի անդամների շրջանում առողջապահական ու սոցիալական ծրագրեր, համայնքում բնապահպանական միջոցառումներ իրականացնելու նպատակով։ Այդ կերպ, օրինակ, Ալավերդի քաղաքը անցյալ 10 տարում շուրջ 1 միլիարդ դրամ է ստացել։ Հատկացումներ կատարվել են նաև Աքորի, Հաղպատ, Հագվի, Օձուն գյուղերին։ Համայնքապետերի բարձրացրած բոլոր հարցերի պարզաբանման համար հրավիրվել էր փորձագետ Արամ Գաբրիելյանը։ Համայնքների ղեկավարներին հետաքրքրում էր, թե ինչու են պակասել համայնքներին տրվող մասհանումները, ինչպես են հաշվարկվում այդ գումարները և գործարանի ծխատարի տեղափոխումը ինչ կապ ունի բնապահպանական գումարների չափի հետ։ Այդ բոլոր հարցերի պարզաբանման համար հրավիրվել էր փորձագետ Արամ Գաբրիելյանը։ Նրա հետ մասնակիցները քննարկեցին նաև մթնոլորտային օդի աղտոտվածության հետ կապված խնդիրներ, ինչպես նաև աղբավայրի շահագործման մեխանիզմներ։ Հայաստանում 26 համայնքների պետ բյուջեից բնապահպանական հատկացումներ են արվում 2003 թվականից։ Ընդհանուր ասեմ, թե գումարի գոյացման սկզբունքը, թե բա թե ում տրամադրվի, դա բավականին նեց հեղեղուկ է, այսինքն դա լուրջ կատարելագործման կարիք ունի, բայց այսօր կարևորը ես գտնում եմ, որ եկենք մի տեղ, որ մենք կարենք այդ հարցը ունենք քննարկել։ Ալավերդու կոշկենցաղային աղբավայրը տարածաշրջանում միակ լիցենզավորված աղբավայրն է։ Աղբավայրի կառուցման ծրագիրը եզակի է նրանով, որ այն հանրապետությունում միակն է, որ անցել է փորձագիտական բոլոր չափորոշիչներով։ Այն ոչ միայն տեղական, այլ նաև անդրսահմանային նշանակություն ունի, քանի որ տարիներ շարունակ կենցաղային աղբը թափվում էր դեպետ կետ։ Աղբավայրի շինարարության ընդհանուր արժեքը 139 միլիոն դրամ է եղել, որից 62 միլիոն դրամը տրամադրվել է պետական, 77 միլիոնը տեղական բյուջեից բնապահպանական սուբվենցիաների հաշվին։ Ալավերդու հարակից համայնքն
Աշխատողները աղբիկուտակման համար կարող են օգտվել Ալավերդու աղբավայրից, սակայն այն պայմանով, եթե որոշակի ֆինանսական ներդրում ունենան աղբավայրի պահպանման և շահագործման ֆինանսական ծախսերում։ Բացի այդ, նաև հենց աղբավայրի կառուցման փուլում խոսվել է ոչ միայն աղբիկուտակման վայրի ստեղծման, այլ նաև աղբի վերամշակման մասին։ Աղբանության խնդիրները նույնն են բոլոր համայնքներում, իսկ բնապահպանական վճարներ ստացող համայնքների համար գոնե դժվար չի լինի համաֆինանսավորել շահագործման ծախսերը և օգտվել տարածաշրջանի լիցենզավորված աղբավայրից։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Եվ վերջում այս շաբաթ տեղի կունենալ օրու մարսխորհրդի հերթական նիստը, որի օրակարգում ներառված են մարսի համայնքների բյուջեների 2013 թվականի անցած ժամանակաշրջանի սեփական եկամուտների կատարման և կուտակված աշխատավարձերի պարտքերի մասին։ Մարսում գյուղատնտեսական աշխատանքների ընթացքի, համայնքներին տրամադրվող պարարտանյութի, դիզելային վառելիքի սերմացույի մասին, ապա կլինեն մարսի տնտեսության տարբեր ոլորտներին վերաբերող հայտարարություններ։ Մարսխորհրդի հաջորդ նիստը տեղի կունենա 2013 թվականի օգոստոսի վերջին։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, մաղթում եմ ձեզ ամենայն բարի։